ու դրա մոտ։ Դե դուք հույսները դնում եք որ անպայման։ Չեմ ուզում ես, չեմ ասի։ Ուզում եք ներող եղեք լրագրողը մի քիչ առաջ։ Մի սենար համար առաջին աշխատում ենք 100 դրամով։ Մեր ծախսերը չի ծածկվում ստացած հասույթով։ Ոչ մի բան չենք անում, լուրը մունջ կատարում ենք փոխադրումները։ Մենք էս Հայաստանի Երևան քաղաքի մի մասնիկն ենք։ Մեր մեքենաները մաշվում են, հալվում են, ոչնչանում են, մնում ենք առանց շարժակազմի։ Սա ուրեմն առաջին սցենարն է։ Երկրորդ սցենարը, երբ որ ուղևարձը բարձանում է խելամիտ սահմաններում, մենք շարունակում ենք աշխատել, պահանջել կառավարությունից, որ լրավճարում կատարի, և կամաց-կամաց սկսում ենք շարժակազմի ուրեմն որակը բարելավել։ Արդեն ծրագիր է կազմված փոքր տեղատարողություն ունեցող միկրոավտոբուսները փոխարինել մեծ տեղատարողություն ավտոբուսներով, որ ինչպես ինձ լրագրողից մեկը ասաց, ձիու կառուցվածքով միկրոավտոբուսը չտեղափոխենք, որ մեր սրտով էլ չի, մենք էլ չենք ուզում, որ այդպես թեման մի փոխեք, դուք եք ասել, թեման մի փոխեք, հետ են գալիս, այո, մի խոսքով, եւ մենք կարողանանք նորմալ բարեկիրթ քաղաքակիրթ ձևով շարունակել մեր փոխադրումները, սա է խնդիրը։ Դուք բարձրացումը չկարողացաք անել կամ բարձրացումը արեցիք, հնչել էր այդ հարցը, կառավարությունը լրավճար չկատարեց, ինչ է լինում երրորդ տարբերակ, երրորդ տարբերակ ուրեմն ռեանիմացիա պրոցեսը երկարում է, որ այն ձեռնարկությունը, այն ընկերությունը, որ ասենք մահանալու էր 3 ամիս, կմահանա մի տարի ու կես հետո։ Լրագրողը լրագրողը